Lertez Robert Kocharyan-ը, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Նախ քնարկենք այս ամենը, Սերժև Ռոբերտ, ինչպես գիտենք, բոլոր տականքների տականքահայ Լևոն Տեր Պետրոսյանն է բերել Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին, որոնք լավ վարկագիտ չունեին Արցախում, նույնիսկ արտաքսված էր Սերժը, և երկուսն էլ ազգությամբ ջհուդ Բաքվի կագեբեի գործակալներ են, իսկ ջհուդը դա ավելի վատ է, քան ռուսը և թուրքը միասին վերցրած հայերիս համար։ Դրա համար դա մենք պետք է հաշվի առնենք այս փաստը։ Եվ երկրորդը, եթե Ռոբերտ Քոչարյանին այսօր բերել էին հարցականման, Սերժ Նարիմանովը ինչու է գնում հանգստի, իր ընկերոջը հարցականում են, իսկ Սերժ Նարիմանովը գնում է հանգստի, սա ինչի մասին կարող է խոսել։ Այսինքն Ռոբերտ Քոչարյան չկա հարցակնվող։ Եվ այժմ քննարկենք այս ջհուդին և այս երկու մարդուն։ Այս մարդը նույն մարդն է, Ռոբերտ Քոչարյան ձեր ասած կոչվածը, որը այս մարդը ինքը Ռոբերտ Քոչարյանը չէ, նա էլի է տվել հարցազրույց։ Եվ այս մարդու ատամները կամ պրոտեզ են, կամ ատամները նման չեն Ռոբերտ Քոչարյանի ատամներին։ Մենք շատ վաղուց տվել էինք փորձագետներին արտասահմանյան, որոնք չեն կարողանում խոսել հայերեն, ձեզ պարզ կբացատրեին, թե ինչպես են նրանք ճանաչում ջհուդներին։ Եվ մեկ ֆիլմ ունենք նախնիներում, կարող եք դիտարկել դա, թե ինչպես կարելի է ճանաչել ջհուդներին։ Եվ այստեղ Ռոբերտ Քոչարյանը, նա ջհուդ է, և նրա դիմագծերը, դեմքը, շարժու ձևը, ձերքերը, քայլելը, բոլորը ջհուդի շարժու ձև է, նա ազգությամ ջհուդ է, իսկ այս մեկը ոչ, սա կամ թուրք կամ հայ, պարզ չէ, թե սա ինչ ազգ է, նույնը սա, այս երկուսը սա ինքը չէ։ Եթե մենք քննարկում ենք, որ դուք ներկայացել եք ով է այս մարդը և Ռոբերտը, ապա Ռոբերտի ծիծաղելու ժամանակ այստեղ նրա թշերը ծակվում են, այս մարդուդը ոչ։ Եվ եթե մենք բերանն ենք դիտարկում, ապա նրա բերանը ուրիշ ձև է բացվում, այս մարդունը ուրիշ։ Ականջները և ականջների չափերը կարող է ժամանակի ընթացքում, տարիքի ընթացքում մի փոքր մեծանան, բայց ուղղվածությունը չի փոխվում, իսկ նրանց ականջները ունեն տարբեր ուղղվածություններ։ Եթե մենք այս, սա ես ներկայացել եմ շատ, կարելի ասել, ոչ մասնագիտական ձևով, բայց որը մենք ունենք, այս ամենը չէր կարող անհետանալ այս մարդու դեմքից, այս ամենը պետք է լիներ։ Եվ այս ֆիլմը, երբ որ կառուցել են այս ֆիլմը, որ իբր Ռոբերտ Քոչարյանն է խոսում, գոնե պետք է մասկիրովկայի համար տեղադրեին նաև դա, որպեսզի ժողովուրդը մի քիչ համոզվեր դրանում։ Եվ կարևորը վզի մասը, տղամարդու վզի մասը ընդհանրապես թեկուս փոփոխվելիս, նրա որոշ մասնիկներ և վզի շարժու ձևը կատարելիս դա մնում է նույնը, ձայնի մասին ընդհանրապես չեմ ասում, որ ձայնը իր ձայնը չէ, և դուք մեկ դիտարկի որպես նկար, մենք եթե ամբողջը փոքրացնենք, օրինակի համար, եթե մենք վերցնենք միայն քիթը և այստեղ վերցնենք քիթը, որ նույն մարդու քիթն է մասշտաբային ձևով, ապա այս մասը և այս մասը տարբեր է նրա։ Իսկ եթե մենք վերցնում ենք այլ տվյալ նրա մոտ, օրինակ աչքերի հեռավորությունը, և դա ընդունում ենք մասշտաբ, երկուսն էլ նույն չափ մեծացնում, ապա դուրս է գալիս, որ նրա և այս մարդու ականջները նույն տեղում չեն տեղադրված, որը հնարավոր չէ։ Ասնենք առաջ, և սա դուք բոլորդ կարող եք դիտել և հասկանալ այս նկարից, ցանկացած հաղորդման ժամանակ և ցանկացած նկարում, երբ որ Ռոբերտ Քոչարյանը խոսում է,
նրա մեջտեղի ներքևի ատամները ունեն արանք։ Իսկ այս մարդունը, որովհետև այդ ֆիլմերը լավ էլ չի արած, այդ ֆիլմը հատուկ, որ իբր սա Ռոբերտ Քոչարյանն է, արված է նրա համար, և օպերատորը շեղել է մի քիչ ֆոկուսից, որպեսի չերևա իրականում այս մարդը ով է։ Բայց համենայն դեպս պարզ երևում է, որ նրա ատամները կամ պրոտեզ են, կամ նրա ներքևի ատամները նման չեն Ռոբերտ Քոչարյանի ներքևի ատամներին, քանի որ նրա ներքևի ատամները ցանկացած ֆիլմ նկար դիտեք, եթե բերանը բաց է, ունի արանք։ Ասնենք առաջ, դա վերցրած է այս ֆիլմից, կարող եք նայել, որ ատամները իրոք ունեն արանք, և 15 թվականից հետո դա արդեն Ռոբերտ Քոչարյանը չէ, որը ելույթ է ունենում, դա հենց այդ մարդն է 15 թվականից սկսած։ Եվ եթե դուք ամբողջապես եք ուզում, մենք ամբողջապես նաև նայել ենք ձեռքերը, ձեռքերի շարժումները ֆիլմում, ձեռքերի մատերի չափերը, այս մարդունը և Ռոբերտինը, դրանք ընդհանրապես տարբեր են, և նույնիսկ պահելաձևը ձեռքերի կամ մատերի կառուցվածքը։ Նույնը կարող եք տալ ստորագրությունը և ստուգել, իրոք դա Քոչարյանն է և Քոչարյանը չէ, նաև տարբեր անալիզներ, բայց այստեղ հարցը դա չէ, հարցը նա է, որ Ռոբերտ Քոչարյանը հանգստանում է և Նիկոլեն Գնորից այ ժողովրդին դրել են անասունի տեղ, բերել են պատահական ինչ-որ մարդու, նույնիսկ կարող է սրան ուղարկել նաև տղաների, հանցագործների կամեր, լավ տուրուտի և այլն, հետո էլ աչք ու ունքը ծրված, դզված և այլը, և դրանով իբր Ռոբերտ Քոչարյանը ամբողջ կյանքում կնստի մի 30 տարի, այս մարդու ընտանիքին երևի տվել են մի քանի միլիոն դոլար փող, և այս մարդը համաձայնվել է այդ ամենին։ Ցանկացած պարագայում, եթե մենք ստուգում ենք այս ամբողջը, սկսած այստեղից Ռոբերտ Քոչարյանը, նույնիսկ մազերը, նույնիսկ ճակատի ձևն ու չափը, և հետագայում այս մարդում, սրանք ընդհանրապես տարբեր մարդիկ են։ Չի կարող նույն մարդը ունենա ոչ նույն շարժումները, նույն մարդը չունենա այս երեք կետերը, որոնք կան։ Դրա համար օպերատորը կատարել է ֆոկուսի շեղում, որպեսի չտեսնեք, համեմատությունները, աչքերի հեռավորությունը, քթերի չափը, բերանը, ականջի ձևը և ականջի հեռավորությունը քթի ծայրից, հոնքերից կամ աչքերի կենտրոնից, դրանք բոլորը տարբեր են, և Ռոբերտ Քոչարյանին դա հրեական, դա ջհուդի դիմագիծ է, իսկ այս մարդունը ոչ, նորից եմ կրկնում, այս մարդը կամ ադրբեջանցի է, կամ հայ է, այս մարդը չէր կարող լինել Ռոբերտ Քոչարյանը։ Նորից դիտարկենք այստեղ, շատ կարճ ենք անում այս ֆիլմը, ատամները այստեղ, և նույնիսկ քթի ձևը, նույնիսկ այս մասում, մեջտեղի մասում քթի ձևը, մի քիչ այս մարդում նմանացրել են հոնքերը, սա հոնքերը բարձրացնում են, նա միշտ ունի այստեղ կնճիրներ, այս մարդը միայն բարձրացնելու ժամանակ է կնճիրը ստանում, ձեռքերը, ձեռքերի շարժումները, նույնիսկ մենք հաշվել ենք ձեռքերի օրինակի համար այս շապը արմունքից, այստեղից այստեղ որքան է, նրա գլխի հետ համեմատած նրա թիգունքի չափը, միայն կանգնած չունենք, որպեսի կանգնածը նույնպես ապացուցենք, և ամեն ինչ, և նույնիսկ այստեղ բուդ մատերի նրանց ձևը, և եղունգների նույնիսկ հեռավորությունն ու չափը, դա խոսում է այն մասին, որ այս մարդը չէ։ Եվ դրա համար, և Լևոն Տեր-Պետրոսյանը, տականքահայրը և Սերժը հանգիստ նրանք հանգստանում են, քանի որ Բելարուսում հանգստանում է Ռոբերտ Քոչարյանը, նա ունի այնտեղ մեծ պալատ Լուկաշենկոյի թույլատրությամբ, մեծ տարածություն է գնել և այնտեղ որպես իշխան ապրում է, Լևոն Տեր-Պետրոսյանի ցանկությամբ, իսկ ձեր Նիկոլի խաղը, որ սա Ռոբերտն էր և նա համարձակվեց իբր Ռոբերտին, բանն է դի, դա չգիտեմ, միայն աննասունը կարող է հավատալ այսպիսի խապկանքին։ Իսկ եթե ժողովուրդը ցանկանում է իրականությունը, քանի որ Ռոբերտ Քոչարյանը չի հասցնի այդքան արագ
Բելարուսից գալ։ Անմիջապես պետք է գնալ Բերդ, վերցնել այդ մարդուն, միանգամից տանել անալիզների և պարզել, իրոք այդ մարդը նա է, թե նա չէ։ Քանի որ նրա եղբայրն է այնտեղ, Շավարժ Քոչարյանը, ինձ թվում է ընտանիքի անդամները, նույնիսկ Սիրուշոյիս թոռը և տարբեր փորձարկումներ կատարելով կհամոզվեք, որ այս մարդը ընդհանրապես Ռոբերտ Քոչարյանի հետ ոչ մի կապ չունի։ Սրան մոտավորապես 4-5 տարի լավ պարապած է, ինչպես Պուտինի և Ամերիկայի կամ Կաստրոյի, Ֆիդել Կաստրոյի և մնացածի ընդհանրապես սարկում են նրանց փոխարինողներ, նույնը այստեղ 4-5 տարի այս մարդուն ամեն ինչ, նույնիսկ շարժելաձևն են փորձել նմանացնել Ռոբերտ Քոչարյանին, խոսելաձևը և այլն, նրանք ամիսներ շարունակ գտնվել են իրար հետ, որպեսզի այս մարդը կրկնի այդ նույնը։ Դրա համար Ռոբերտ Քոչարյանը վաղուց հեռացած է Հայաստանից և մի քանի միլիոնի դիմաց այս մարդը կնստի, հայ ժողովուրդը կուրախանա, որ պատժվեց սրիկան և սրանով կավարտվի հայ ժողովրդի էշությունը և Նիկոլի Թավշյա հեղափոխության գագաթնակետը ժողովուրդը այսօր դիտում ենք, ամեն տեղ գրում պարծենում են և ուրախ եմ, որ Ռոբերտ Քոչարյանը բերդում է։ Ցանկացած մարդ, որը չունի գումար, 2-3 միլիոնի համար, նույնիսկ 100 000 դոլարի համար կմտներ այս խաղի մեջ և կներկանար որպես Ռոբերտ Քոչարյան, իր ընտանիքը ապահով կապրի, իսկ ինքը բանտում կնստի, ինչ եղել որ։ Որպես նախագահ նրան էլ այնպիսի խոց կնետեն, ինչ որ բարելավված և այլը, և այս մարդը կանցկացնի այդ խցում իր կյանքը, ապահովելով իր ընտանիքի ապագան։ Իսկ այս ժողովուրդը նորից կմնա էշի կարգավիճակում։